Բարի գալուստ Դավթաշեն, 21-րդ դարի կոմունալ մեծագույն հրաշքի էպիկենտրոն։ Քանի դեռ աշխարհի գիտնականները գլուխ են ջարդում արհեստական անապատներ ստեղծելու վրա, Երևանի քաղաքապետարանը ու Դավթաշենի թաղապետարանը գործեցին անհնարինը՝ առանց մի հատիկ պայթյունի, առանց քիմիական զենքի, զուտ պաշտոնական անգործության և անսասան հանցավոր անտարբերության շնորհիվ մեր շենքի կանաչ օազիսը վերածեցին այրված ու մոխրացած տափաստանի։ 2 տարի առաջ բարեկարգման մեծ ռեֆորմը ոտք դրեց մեր բակ։ Բարեփոխման վեհ պատրվակով քաղաքային հայրերը հպարտությամբ քանդեցին ու դեն նետեցին մեր հին, պարզունակ, բայց օ՜, ինչ սարսափ, հոյակապ գործող մետաղյա ոռոգման ցանցը։ Փոխարենը մեծ շուքով փռեցին նոր, ժամանակակից, պլաստիկ խողովակներ։ Դե առաջադիմություն է, ինովացիաներ, տեխնոլոգիա, ծառերի սուխոյ զակոնը, ճիշտ է, մի փոքրիկ դետալ մոռացան, այդ նոր խողովակներով ջուր բաց թողնելն էին մոռացել։ Եվ ահա, արդեն երկրորդ տարին է, ինչ բարեկարգման այդ պլաստիկ զարկերակները հանգիստ ննջում են չոր հողի վրա, ծառայելով զուտ որպես դեկորացիա, իսկ շուրջբոլորը իսկական ողբերգություն է։ Մեր հին ծիրանենիները, խնձորենիները, տանձենիները ու թթենիները, որ տարիներ շարունակ ստվեր ու շունչ էին տալիս մեր երեխաներին, հիմա ողջ բակի աչքի առջև մեկը մյուսի հետևից վերածվում են չորացած ցախավելների։ Բնակիչներն էլ որպես նաիվ ու հավատամիտ ազգ գրում են, զանգում են, դռներն են ծեծում։ Թաղապետարանն էլ արքայական հանդարտությամբ պատասխանում է. «Դե տեղյակ ենք, ստուգում ենք, սպասեք էլի, կանենք»։ Ու իսկապես անում են։ Գործը հասցրել են նրան, որ ծառերը կանգնած մահանում են։ Հերոսաբար։ Ինչպիսի՜ արդյունավետություն։ Հիմա կանաչ գորգի փոխարեն պատուհաններիս տակ դեղնած ծղոտ է փռված։ Այս անտանելի շոգին մարդիկ ամեն օր տան փոշին են սրբում, իսկ երեխեքը բակում խեղդվում են առանց թթվածնի։ Խեղճ երեխաները դարձել են Կոկորդիլոս Գենայի մուլտֆիլմի կերպարները, որոնք թարմ օդի մի կում կղզյակ են փնտրում։ Մենք հարկերն ու կոմունալները վճարում ենք, իսկ պարոնայք պաշտոնյաները բարձր տրիբունաներից պատմում են, թե Երևանը ծաղկում է։ Մի հատ երեսի կաշի կամ ամոթի զգացում մնացե՞լ է ձեր մեջ, որ մարդկանց աչքերին նայելով սուտ եք խոսում։ Հենց այս պահին մեր բակում վերջին ուժերով դիմադրում է կանաչի մի այս փոքրիկ պատառիկը, բայց եթե հենց այս ոռոգման հատուկ օպերացիան տևի ևս 10 օր, դրանից էլ ոչ մի հետք չի մնա։ Այնպես որ խորին շնորհակալություն Դավթաշենի թաղապետարանին և Երևանի քաղաքապետարանին մեր մասին հոգ տանելու համար։ Մենք հլը ջանդամը, ծառերի մասին են հոգ տանում, տերև առ տերև, խոտ առ խոտ, ցողուն առ ցողուն։ Հիմա անապատ տեսնելու համար այլևս Հուրգադա կամ Դուբայներ գնալ պետք չէ, բավական է դուրս գալ մեր բակ։ Բրավո, պարոնայք, մեծ չորություն օպերացիան հաջողությամբ ավարտված է։